arkadaş. Ben. Zucfel zartardel ekelim bor sımbuk tapakem. İnç ենք պատրաստում? Լցոնած սմբուկով աղցան, երևի այդպես կասենք։ Եկա, մեր ջարդող, փշրող ջոկատը եկա։ Ընկույզ է պետք լինելու։ Արքա, ընկույզի ինչ է, գիտես։ You know what's ընկույզ։ Yeah. Ինչ։ Walnuts. Այո, ընկույզ, հայերեն ասա, ընկույզ։ Ընկույզ։ Այո, ընկույզը, ընկույզը պետք է լինելու, սխտորը առանց սխտոր չի լինի։ Քրի եմ ավելացնում, կարծեմ սունելին կարող եք ավելացնել, կամ միգուցե սունելին նույն քրին է, հլը կասեք իմանամ։ Աղ է պետք լինելու, սմբուկը չխոսենք, պետք է քամած մածուն եմ օգտագործելու և թթվասեր եմ օգտագործելու։ Հիշեմ, աղը ասեցի, հաճան, ասել եմ, նուրն էլ զուտ զարդարելու համար է պետք, ու եթե չեմ սխալում, սարնարանում համել սամիտ ունեմ, թարգ, սամիտն էլ պարզապես զարդարելու համար, պարտադիր չէ։ Երկու րոպե համբերի, սկզբից, պետք է բնականը մեր սմբուկը մաքրենք, կեղևը, աղանենք, թողնենք մի քիչ ջուր դուրս տա, հետո լվացք անենք, քամենք, տապակենք, տապակելու համար խաղողի, կորիզի յուղն եմ օգտագործում, ասում են, այդ յուղը շատ չի ներծծվում, շատ չի քաշվում բանջարեղենի մեջ, կամ այն ինչ-որ տապակում եք, շատ չի քաշվում, խորհուրդ են տալիս այդ յուղով տապակել, դրա համար դա եմ օգտագործում, վստահ եմ ցանկացած բուսական յուղ կլինի։ Հիմա մի հատ կլպեմ, կեղևը մաքրեմ ավելի ճիշտ, հետո կշարունակեմ։ Սա վերջացրեցինք, կտրատեցինք, աղը պետք անել, աղն էլ գիտեք, ըստ ճաշակի։ Շատ քիչ ձեր գործն է, ինչպես որ սիրում եք։ Հիմա այսպես կդնեմ ավելի ճիշտ, այսպես, մի հատ աղ կանեմ, կպտտեմ, հետո մյուս շերտի վրա էլ կանեմ։ Արդեն երկրորդ շերտը, որ շարում եք, էլ հակառակ կողմի վրա աղաներ պետք չէ, իրար կկպչեն, կաղոտվեն։ Սա էլ այսպես, երկու հատիկ մնաց։ Ու կթողնենք սա մի քանի րոպե մնա, աղը դուրս տա, թեթևակի կարելի է այսպես մերսել, ու միջուկը կպատրաստենք։ Ձերքերս մաքրեմ։ Միջուկն էլ շատ պարզ, հեշտ մի միջուկ է, համանում է, երբևից է, ասել եմ ու կասեմ, շատ բաներ կա, որ երբևից է բաղադրատոմսով չեմ շարժվում, ասենք եթե սա պատրաստեմ միջուկ ավելանա, ենքան համեղ միջուկ է, հենց այդպես հացի վրա էլ կսեք, կերեք, իսկ եթե սմբուկ ավելանա, նվեր է, լապակած սմբուկ, առանց ինչ-որ բանի, լավաշով կամ թարմ հացով պատատած, դրանից ավել ինչ է ձեզ պետք երջանիկ լինելու համար։ Սխտորնել եք ըստ ճաշակի ավելացնում, չորսն եմ մաքրել, բայց դժվար չորսն էլ ավելացնեմ, հա, թթվասերն ու քամած մածունը կխառնեմ, այս վրայի ջրերը վերցնում ենք, ջրերը հեռացնում ենք թթվասերի, թթվասերն ու մածունը երևի հավասար եմ դնում, կամ ձերքս ինչպես դնում է, այդպես էլ դնում եմ, կեսին կես, մեկին մեկ, այդքան, լավ, կեց, ոպս, ավել դնեմ, որ ոչ մեկ չներվի, սա քամած մածունն էր, մի հատ կխառնեմ, շատ թեթև աղ եմ ավելացնելու, որովհետև հիշեք, որ, հա, արի որ ընկույզը կոտրես, արի տղես, հիշեք, որ արդեն սմբուկը աղարած է լինելու, սա կխառնեմ, արդեն կոտրած ընկույզ ունեի, որ երեխաների հույսին մնանք, գիտեք, ծնողները ինձ հասկացան,
Ընկույզն էլ եմ ըստ ճաշակի ավելացնում ու աշխատեք ընկույզը լավ մանր կտրատել, հա, մարիա փշրել, որ շատ մանր կտորներ լինեն։ Ինչ մնաց, հա, այս քրին եմ ավելացնում կամ սունելի էլ եմ ավելացնում։ Արքա, հիմա բռնեց քո խաղալը։ Վայ, ինձ էլ ասում ես շշ։ Սխտորն էլ կավելացնեմ, մի հատ համը կտեսնեմ։ Արքա, տղես հետո կխաղաս, բան ենք նկարում։ Արի, ուզում ես ընկույզ կոտրես, ասցի մի բանով զբաղացնեմ, ընկույզը բերեցի, որ իբր կոտրի։ Մեծ ինքը ավելի լավ է տամ պատերը կոտրի, քան ընկույզը։ Այնքան քիչ փոքր սխտորներ են, բոլորը կավելացնեմ։ Սա քերեմ, մի հատ էլ կխառնեմ, համը կնայեմ, ու արդեն որ նկատեք, սմբուկները արդեն լավ քրտնել են։ Ոնց էլ քրտնած լինեն։ Ինչ կան տհաճ բան ասեցի, չէ՞ սմբուկները ոնց էլ քրտնել։ Okay, մի հատ համը նայենք։ Ու մենակ ես եմ ուտելու այս աղցանը, մերոնցից ոչ մեկ ուղիշ աղա ուզում։ Մերոնք չեն սիրում, մերոնք լավ համով ընտիր ուտելիք չեն ուտում։ Հետո դրա մասին կխոսեմ մի օր, ինչ են ուտում, որ մատներից վրա եմ հաշվում, թե մերոնք ինչ կար, ինչ են ուտում սովորաբար։ Սա պատրաստ է։ Այ հիմա լավ։ Ընկույզը չասեցի։ Միշտ ընկույզը թեթևակի բովում եմ ջերոցի մեջ 150 աստիճան 10 րոպե։ Այնքան որ մի քիչ այդ բույրը զգաք։ Հիմա որ ասեցի լվացք ենք անելու, շատեր գիտեմ, վստահ եմ, թե այս աղցանն եք 100 անգամ պատրաստել, թե գիտեք, որ սմբուկը աղից ջրոտվում է, բայց հավատացեք, այնքան մարդ կա, որ չգիտի։ Okay, հիմա նա ձեթը ստակացնեմ ավելի ճիշտ, ու իդեպ այս դեպքում, երբ որ քամում եք ջուրը, ավելի քիչ է ձեթ վերցնում։ Հիմա համարը չի քամվում, բայց կաթիլ-կաթիլ, քիչ-քիչ։ Հիմա կտապակենք։ Ձեզ էլ չի տակացել։ Մի պահ տակացրեցի, հետո զգացի, որ չեմ հասցնում ավանելը, կրպելը, անջատեցի։ Հիմա անպայման պետք է տակացրած լինի, ձեզը պետք է տակ լինի։ Մինչև ձեզը տականա, ես էլ լվացքս կքամեմ, կվերջացնեմ։ Լավ, կամում է։ Վերջ, կարող ենք տապակել, բայց մինչև տապակելը այս ձեռքի տակ հավաքեմ ազատ լինի։ Սա այսպես, ամենավատ պահը սմբուկի հետ կապված, վատ պահ չասեմ էլ, այդ տապակելու ցավ ու յուղի աջ ու ձախ ցայտելն է։ Բայց այն որ ասում են՝ լուբի շկատածը, լուբի իսանիչկի բազից, հիմա սմբուկն ա, սմբուկ սիրում եք տապակած։ Հետա։ Ակա։ Ինչ ես անում, տղես։ Հա, էլ ու ռոպե համբերի։ Այո։ Այո, անդեղ ու ասեք։ Ակա, էլ ու ռոպե համբերի ասում եմ։ Հաղթեցին։ Հաղ։ Հաղ։ Թե։ Թե։ Ցին։ Ցին։ Հաղթեցին։ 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 Good. Thank you. You're welcome. Որոշեցի չսպասել, մինչև բոլորը տապակվեն։ Այսօր թե ես եմ շտապում, թե ժամանակն է դանդաղ գնում, իսկ մոտ մի ժամով տապակում եմ, չեմ վերջացրել։ Սրանք արագ փաթաթենք։ Ու այնքան հեշտ մի բան է սրափատատելը, որ վստահ եմ հեչ սովորեցնելու կարիք չկա, բայց մի վարկյան սրահելն եմ, որ չձեթոտվի տախտակը։ Չգիտեմ, վստահ եմ ուրիշ ձևեր էլ կա այս աղցանը պատրաստելու, մամաս միշտ այս ձևն էր պատրաստում, ես էլ եմ այդպես պատրաստում,
թե ուրիշ միջուկներով, հա, լսել եմ մայոնեզ են դնում։ Ես անկեղծ ասած մայոնեզ հեչ չեմ սիրում, ընդհանրապես ստիպած դնում եմ որոշ սալատների մեջ, բայց եթե կարող եմ միայն թթվասերում ածուն դնել, հաստատ մայոնեզ չեմ դնում։ Տեսակ չէ ինչ արեցի, այդպես էլ անում շարունակում եք, վերջացնում եք ու մի հատ համը տեսնում եք։ Շատ համեղ է ու սա հաջորդ օրն է, շատ համեղ, որ սառում է, սառնարանում այն նոր տարվա հաջորդ օրը, սա միշտ նոր տարուն էինք պատրաստում, նոր տարվա հաջորդ օրվա նախաճաշը, ինձ մոտ սա է ու պասուս տոլման, այդքան բան, հիմա արագ ապսեմիր դրեմ, մի բան պարզապես ցույցտա, արագ մի քանի հատ պատատը, եթե հանկարծ ավելանում է ձեր միջուկը, ինչ եք անում այդ միջուկին, եթե չեք ուզում հացին քսել ուտել, ասենք, հիմա արագ մի քանի հատ կծալեմ ու հետո կասեմ, թե ինչ եմ ասում։ Ես արագ արեցի վերջացրեցի համարյա, ինչ էի ուզում ասել, այդ ավելացած միջուկը կարող եք ոնց որ երկրորդ աղցանը կլինի ձեր, ես սովորաբար այդպես եմ անում, եթե ավելանում է, չեմ ուտում, աղցանի մեջ եմ դնում, ու կարող եք նրով, սիրուն սամիթով, սիրուն գույներ են շատ, ու տոնական գույներ են, սամիթը ոնց որ տոնածառի ճյուղեր լինի, ճյուղ լինի ավելի ճիշտ, այսքան բան, բաղադրատոմս չեմ գրելու, բաղադրատոմս չսպասեք, տեսակ ինչ հեշտ ու հասարակ մի բան էր, չենք հաշվում այդ սմուկի տապակելու պահը, երևի այսքանը, էլ երկար բարակ բաներ չեմ պատմի, վերջացրեցինք, ձեր ճաշակով սիրում տեղը տեղին կզարդարեք, արկաստո այդ կողմից բոլորը լավ են, մերոնք սիրում են, կազերը ծաղիկներով են կտրատում, ողկ կծաղիկին, ես չեմ սիրում, պարզ հասարակ մի քանի գույների մեջ, հասարակը ամենա գեղեցիքն է, հիմա իմ կարծիքով շատ հասարակ է, մի քիչ նրները ավելի շատ կլցնեմ երևի, այսքան բան, շնորհակալ եմ, որ դիտեցիք, չմոռանաք բաժանորդագրվել, կփորձեմ հաճախ նկարահանել, հարցերին էլ կփորձեմ մեկ ու մեջ գոնե պատասխանել, շատ զբաղված եմ, այսքան կհանդիպեք, Hacan? Can you get magic tracks? Hmm? Can you get magic tracks? Okay. I wish I would get magic.